մյուս անհատական միջոցները ևս իզովեն չեզոքացնել այդ ռիսկը։ Շատ լավ, շնորհակալություն, Խնդրեմ։ Պարտաժան դատարան, վերջինը խոսելու դեպքում կա հավանականություն որոշ դեպքերում կրկնվել, դրա համար շատ երկար չեմ խոսի, որ չկրկնվեն, բնականաբար ես նույն կարծիքի եմ, այդ բազմիցս կնանքել եմ սա եւ նույն կարծիքի եմ, բայց որոշ բաների վրա ուզում եմ ձեր ուշադրությունը դարձնել։ Տեսեք, մեղադրանքը ինչու՞ն է, մեղադրանքը նրանում է, որ էությունը նրանում է, որ ինքնին այդ բարերի արտաբերումը պարունակում է հանցակարգ։ Այսինքն, եթե ես այստեղ պատահական, հիմա իմ խոսքի մեջ այդ բառը ասեմ, ես կկատարեմ այդ հանցակազմը։ Ես դիտում եի մեկ այլ քաղաքական գործի շուրջ դատական նիստ, որտեղ հրավիրել էին փորձագետի։ Հրավիրել էին փորձագետի, որպեսզի պարզեին, թե արդյոք կոնկրետ մի վիրավորանք, հանդիսանում է վիրավորանք, թե չէ, հա։ Գալիս է փորձագետ մի կին, որը 50-ից 60-ից ինտելիգենտ արտադրումով ոնց ասեմ հայերենի մասնագետ կին է, եւ մի քանի րոպեի ընթացքում 20-30 անգամ ասում է բար, որի ասել է ինքնին ըստ մեղադրանքի հանցագործություն։ Եկեք պատկերացնենք, հա, ինչա քննում մեղադրողը։ Մեղադրողը ասում է՝ մարդը տունը նստած, պատական միացնում է ձեր YouTube-յան ալիքը, լսում է այդ բառը ու իր անդորը խափանում։ Դուք ահաբեկում եք իր հանգիստը։ Դա այն դեպքում, երբ մենք բազմաթիվ անգամ նշում ենք, որ սա 10+ է, երբեմն ուշ ժամ է, մենք ռադիկալ ոչ ընդդիմադիր հարթակ ենք, եւ չասեմ այն համատեքստը, որի ընթացքում հնչում, այսինքն օրինակ ինչ որ մարդ որոշում է, որ մեր պետության ողերը պետքատա ուշ պետության, հա, այդ կոնդը։ Վերցնենք ուրիշ մի մարդ, մի քին որոշումա տեստի մեր դատական համակարգում ինչա կատարվում։ Մի ասում է դատական ինստը տեստ մա 60 տարեկան, աջուձախ ասում է այդ բառը ու տալիս է դրա փոքր, որսա գիտեք սա կառավարական բոլորով օգտագործած է։ Անշանակում է, որ մայրը մի քին է, որ այդտեղից ասում չէ հայրն է կարա խնդիրը լինի։ Այսինքն ինքնին սա ցնդաբանություն է, հասկանում եք, ընդդել որ այդ բառի արտաբերումը ավելին ասեմ, ես ենթադրում եմ, որ երբ որ դա ինչ որ փուլ մեղադրողներին է դիտված դինել այդ բառերը արտաբերել, ու այն մարդիկ, ովքեր նայում են այս 15000 որ մարդիկ կարող են ըստ մեղադրողի ընդման ահաբեկվել կամ ինչ անան անդորը խափանվել, մենակ դրանից ու կկրկնեք այդ բառը, մենք բազմաթիվ դեպքեր ունենք, եւ դատարանը կկրկնվել են այդ բառը։ Ես կարող եմ համարում եմ սա ուղղակի ցնդաբանություն, ընդդեմ որ ինքնին ներողություն, լավ, ենթադրեմ ներողություն, ասի ասի պատանան դատարան, ահա երկու անգամ ցնդաբանություն բառն է կրկնվում, հուսիսության պետք է արձանագրենք, որ իհարկե ես վստահ եմ, որ իրականի դեպքերը Վազգեն Սավաթելյանի ոչ ըստ էության բավարար է, որպեսզի արձանագրելու թե որ հանցակազմն առաքանորը արդա չի, բնականաբար դա չի ենթադրում եւ իրանու չի վերապահում որևէ մեկի մեղադրանքը կամ իրականացած գործունեությունը որակել որպես ցննաբանություն։ Հետևաբար խնդրեմ, որպեսզի հետ այսու տակի հրավիրեք պարոն Սավաթելյանի եւ բացառապես հորդորեք, որ վերջինս օգտագործի իրավական լեքսիկոնի հարի բառապաշար, նկատի ունենալով, որ դուք քիչ առաջ նաեւ հորդորեցի կողմերին, որ սույն դատական դահլիճում բացառապես իրավական գործընթաց է տեղի ունենալու։ Հետևաբար երկու անգամ դեր ունեցավ շրջում եւ խնդրեմ, որպեսզի հնարավորության դեպքում թույլ չտաք, որ նման դատանը չի կարող հանձով իրավանական կրթություն չունի, ասենք որ այս հետ միայն իրավանական տերմինոլոգիայով խոսե, բայց եկեք այս ցնդաբանություն եւ այդ բառերի ձեռք մնաց։ Բայց շնորհակալություն, ուտեցի։ Հիմա տեսեք, այս ինչ վերաբերում է հանցակազմին, հա, եւ ինչպես նշեցի, եթե այն դեպքում ըստ մեղադրողի ինչ որ մարդիկ անդորը իրանց փորձերել են, ինչ են եղել, փափանվել է իրանց անդորը, բան մի շարք այլ դեպքերում նույնը կարող է լինել։ Այլ չեմ ասում, ինչպես իմ ընկերը նշեց, կա մի ողջ հիփ-հոփ ինդուստրիա աշխարհում եւ նաեւ Հայաստանում, որտեղ մարդիկ ոչ նորմատիվ լեքսիկա են օգտագործում, դա այնպես չի, որ ինչ-որ հյուսիսային Կորեայում է, դա այն երկրներում առաջին դեպքին, որտեղից եկել է ժողովրդավարություն։ Այսինքն որևէ մեկի մտքով չի անցնի, որ օրինակ թուփակը մի բան ասեց, այդ միլիոնավոր մարդկանց անդորը խափանվեց, ով չի ուզում այդ բառը լսել, ինքը չի գիտի, ինքը հասկանում է, որ դրա համար գործունի parental advisor-ը, այսպես ասած, ծնողական զգուշացում, դրա համար գործունի նախազգուշացում 10+ եւ այլն, որ մարդիկ այդ օրենքը մտածել արել են։
Այդ ինչ վերաբերում է այդ մասին։ Հիմա ինչ վերաբերում է այս նույն համատեքստուն, ասում ասեմ, բնականին, բնականաբար մենք չենք ընկում իրանք քանչել, այդ 15000 մարդկանցից այդ 8-ին են հրավիրել, ասել են ինչ է զգացել եւ նայեք մարդիկ ասում են, գիտեք, քանի որ մեր տանը հարիվյան իր առելիություն ունի լայն, ուրաման ինձ հաճելի չի լսել հայերեն։ Ինձ դա հաստատում են, քանի որ մարդկանց հաճելի չի լսել Ռամշտայն, հաճելի չի լսել Նիկոլ Փաշինյանի ձայնը։ Ես վստահ եմ, որ կլինեն մարդիկ, ովքեր այդ ձայնը լսել են, իրենց անդորը պատմանում են, որ իմ մտքով չի ասի, ես կանչում եմ մեղադրանք առաջադրել օրինակ այդ անձին կամ այլ անձանց, ասեմ, գիտեք, դուք որ խոսում եք, անդորը պատմանում են մարդկանց։ Ավելին ասեմ, այս մարդիկ նույնիսկ չեն հասում որ անդորը, ասում են, մենք հաճելի չէ, շատ լավ, հաճելի չէ, դու արդեն կոմերտի որոշում կայացնես, այդ կոնտենտի արժեքը գերազանցում է այդ տհաճությանը։ Թե չէ, շատ դեպքում բնականաբար մեզ էլ հաճելի չէ լեքսիկա, շատ դեպքում ենք ասենք ներողություն, որ մենք ստիպված ենք եկեք այդ բկաների մասով անցեք, իսկ ներողություն, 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 իսկ սկզբանե ասում եմ, հետո ավելի հիմնավորի դատանը վկաների վրա ազդեցություն գործադրելը դատանը հիմնավոր չի համարում, այնտեղ ռիսկ չի տեսնում։ Շատ շատ շնորհակալ եմ, որ որպեսզի ժամանակ չստացեք վկաները, որտեղ բոլորը տանրադարձակ, իսկ սկզբանե ինչ վերաբերում է իմ Ռուսաստանի քաղաքացիներին, երբ ստայդեմ հավանականությունը, որ ես պատմստիկը դիմեմ այս մեղադրանքով, դա ուրեմն ես զբաղվում եմ, ես դիմադիր հայացքների բանային դաշտում հավաքում եմ անդիմադիր հայացքներ, անդիմադիր մտքեր 18 թվականից։ 18 թվականին դա անելը, ես վստահ եմ բոլորը դարիչում գտնվողները հասկանում են, վստահ եմ ուքելը հասկանում, վստահ եմ մեղադրողները հասկանում, որ շատ ավելի մեծ ռիսկեր է պարունակում հանրային ճնշման տեսակետից, քան ինչ որ նման մեղադրանք, այլ ես չեմ փախել երկիր վարկանի շեղելը 93%, չեմ փախել որ իջելա 73, հիմա իջելա 7%, պիտի փախնեմ, հա, եթե տեսնեք ես վազում եմ փախնողների հետևից, որ անգամ իրանք չփախնեն, ես բացառում եմ, որ դարիչում եկա մտածի որ ես կարամ փախնեմ, այդ ինքն փախստի հավանականության վերաբերել մնացած իրանք ասել են, այստեղ էլի դիքը դեպատներ կա, ուղղակի ինքնուրույն կինոներ, ցանկացած բաներ, մշակույթի մեջ այնքան է ոչ նորմատիվ լեքսիկա, որ ողջամտությունը հուշում է, որ պարզապես պետք է լինի զգուշացում դրա մասին, որ մարդ իմանա, որ եթե այս կինոն դիտելու է, կարող է այստեղ լինել ծխախոտ, հայհոյանք, սեքս, լսեցինք, լսեցինք, ես մի քիչ ավելում եմ, 1 րոպե այսինքն ուզում եմ դատանի հարցի հետևանը, որպես դու կառուցեք ձեր կայուն կապերը, իրական բնակությունը որտեղ է։ Ես միշտ ապրել եմ Հայաստանում, ես միշտ գործունեություն ծավալել եմ Հայաստանում, Ռուսաստանում եղել եմ բնականաբար, մոտիկ բարեկամներ ունեմ, եղել եմ հանգստի համար Սոչիում, եղել եմ ռուսական Մոսկվայում, երբ է դա, չեմ բնակվել, ունեմ այդտեղ անշրջան սեփականություն, ցանկություն եւ նիստեր։ Բաժողի հավելում դատանի շահույթը հավելում եմ համանքի, որ առաջինը